Պետրոս, մի բան հարցնեմ, դու կիմանաս։ Այս աղջիկը իսկական է, թե արհեստական բանականության են աղջիկներից է։ Հա? Սիրի, Սիրի, չէ, ոչ զգացմունք կա, ոչ մարդկային որևէ հատկանիշ կա, տես դեմքի սառը արտահայտություն։ Արա Պետրոս, արա որ հիշում ես Ալբանիայում մեկին նշանակի արհեստական բանականության նշանակել էին նախարար։ Հետո ինչ որ կոռուպցիա ելավ, ինչ ելավ դրան հանին։ Կարող է Թրամփը, որ Հայաստանին ասում է Ալբանիա, այս աղջկանը վերցրել են, նշանակել են Հայաստանում նախարար, որպես արհեստական բանականության։ Իսկ թվում է տես մի հատ պատմություն է, որովհետև հիչ բան չկա, էլի մարդը տեսել ես մանավանդ կինը մի քիչ այնց զգացմունքային լինի, մի քիչ են, արա մեկ-մեկ կարա նաև ժպտա, տես բան չի լինում, հա? Որովհետև ախր մարդկային բանականության մեջ չի էլ տեղավորվում, էս թվում է հաստատ արհեստական բանականություն կլինի, Պետրոս, որովհետև մարդկային բանականության մեջ չի տեղավորվում, որ կարող է մի հատ ջահել աղջկա, անփորձ, այդ համակարգում երբևէ չաշխատած, բերեն նշանակեն ներքին գործերի նախարար։ Ինձ թվում է դա նորմալ մարդկային բանականությանը չվերաբերող բան է, դա արհեստական բանականություն կլինի։ Արփի, Արփի, հələ բեր մի հատ մի քանի հարցեր տանք, ստուգենք, Պետրոս։